Ագահ Մակրոնի զիջումները չկանխեցին սպասելին հակակառավարական ցույցերի 4-րդ գերհզոր ալիքը ցնցում է ամբողջ Ֆրանսիան, Փարիզի կենտրոնը վերածվել է Մարտադաշտի։ Փողոցում դեմ առ դեմ են ավելի քան 140,000 ցուցարար և 50,000 ոստիկան, բախումներն անխուսափելի էին, բարիկադների և խարույկների դեմ ոստիկանությունը գործի է դրել ցույցերը ցրելու համար նախատեսված ամբողջ զինանոցը, արցունքաբեր գազից մինչև ջրցան մեքենաներ, ձերբակալվածների թիվն աննախադեպ է 1700 մարդ, միայն 1000-ը Փարիզում։ Հարկերը վճարելուց հետո մեզ ոչ մի եվրո չի մնում։ Մենք այստեղ չենք պատերազմելու, չենք ուզում վնասել Փարիզը, բայց սա միակ ճանապարհն է, որ մեզ լսեն։ Ամենավտանգավորը ցուցարարներին միացած անարխիստներն են, նրանք հրկիզել են մեքենաներ ու խանութներ, անկարգությունների վնասները աղետալի են։ Ինչու չարձականքեցին առաջին օրերին, երբ փողոց ենք դուրս եկել։ Ամբողջ վնասի համար պատասխանատու են իշխանությունները։ Օրվա երկրորդ կեսին նախագահ Մակրոնը Ելիսեյան պալատ է հրավիրել ցուցարարների ներկայացուցիչներին, արտակարգ բանակցություններն այն հստակ և անհապաղ քայլերի շուրջ են, որոնք պատրաստվում է առաջարկել նախագահը։ Անի Ավետյան, ժամը լրատվական։